քիմանալ հայերի նկատմամբ ոստմանյան Թուրքիայի ծրագրացի մասին Գերմանիան ողջապես չէր կարող։ Առաջին աշխարհամարտի ընթացքում Թուրքիայում դիվանագիտական ներկայացուցչությունների ամենալայն ցանցն ուներ հենց Գերմանիան։ Այս երկիրն էր, որ թուրքական կառավարությունից ստացել էր թվայնացված աջակցություն ողարկելու եւ ստանալու մենաշնորհը, ու եթե այլ երկրների աջակցությունը թուրքական գրաքնությունը կարող էր ոչնչացնել, Գերմանիան ազատ էր գրել ինչ ուզում էր, բայց չարեց։ Գերմանական պետական պաշտոնական խարوشությունը նույնպես իր հանդուրժողականությունը իր չմիջամտելը հիմնավորում էր այն հանգամանքով որ եթե փորցի կողմը ձևով խոսել Թուրքիայի հետ կոպիթ ձևով եթե փորցի ի նպաստ հայերի միջամտել ապա դաշինքը կգխзви Թուրքիայի հետ դաշինքը Թուրքիան կանցնի անտանտի կողմը անգլիացիների կողմը Սմիորնիայում Կոստանդնուպոլսում եւ Մոսուլիում հայերը չտեղահանվեցին որովհետեւ գերմանացի երկու գեներալ չենթարկվեց Էնվերի հրամանին Նանցից մեկն առանձին կարավարությանը տեղեկացնելու Էնվերի հետ խոսեց մահագի լեզվով, իսկ մյուսը սպառնաց հրաժարականով։ Արդյունքում բրկվեցին շատ հայեր, իսկ հետևությունն այն էր, որ Գերմանիան կարող էր հեշտությամբ կասեցնել հայոց ցեղասպանությունը առանց Թուրքիայի հետ դաշինքի խզման։ Փոխարենը Գերմանական կարավարությունը հետամուտ եղավ Թուրքիայում իր դեսպանի Վանգենհայմի միջոցով ուղարկված Էնվեր Փաշայի հորդորին։ Վանգենհայմը գրում է. «Էնվեր Փաշան թախանձագին մեզ խնդրում է, Այս հարցում իր ձեռքը չբռնել։ Սա եւս մեկ ապացույց է, որ Օսմանյան կառավարությունը գիտակցում էր, Գերմանիան կարող էր կանգնեցնել իրեն։ Փոխարենը հայերի նկատմամբ ցեղասպանությունը իրականացնելու կորցում Թուրքերի այսպես ասած հաջողությունը Գերմանացի Սպաների եւ Զենքի Հաշվին էր։ Իսկ Գերմանիայի քաղաքականությունն իրականացնողներին միայն մեկ բան էր պետք՝ հաղթանակ պատերազմում ամեն գնով։ Աննագրիգորյան Հայարփի Միքայելյան, շամը լրատվական։